Ընկերներ ջան, բարի օր, ինչպե՞ս եք։ Բա չեք անհանգստանում, ձեր սիրելի խորհրդատուն արդեն ինչքան ժամանակ, 10 օրից ավել, 2 շաբաթ չկա, կորել է տեսադաշտից։ Հիմա եկեք բացատրեմ, նոր անցնենք առաջ։ Ուրեմն պատվերներից մեկը սիրուն, հավեսով նկարում եմ ու սխալմամբ ջնջում։ Մոնտաժի փուլ չի հասնում։ Իսկ հաջորդ պատվերս երբ ստանում եմ, ամբողջությամբ շատ արագ, քանի որ մի քիչ ուշացած ստացա, շատ արագ բաժանեցի ու չհասցրեցի ձեզ համար նկարել։ Կարծում եմ արդարացումն ընդունված է, կարող ենք անցնել առաջ։ Այսօր ձեզ ներկայացնում եմ իմ հերթական պատվերը, որտեղ այն բացառիկ պատվերներից է, որտեղ ես համարյա ոչինչ չունեմ։ Մի քանի բան։ Եվ նաև մի քանի կտոր փրկված իմ նախորդ վիդեոյից, որը նկարել էի ու ջնջել, մի քանի ապրանք մնացել է, չեմ բացել, որոշեցի այստեղ ներառել։ Գիտեք, որ տոներն են մոտենում և պահեստում առկա են նաև այսպիսի տոնական տոպրակներ, որոշեցի վերցնել այս մեծը, փորձնական, 2 հատ եմ վերցրել և վերցրել եմ տուփը, կարծում եմ, որ տուփը իդեալական, հենց այդպես էլ մտածված է, որ տուփն իդեալական ձևով այսպես տեղավորվի տոպրակի մեջ, հավաքած ձևով, բավականին տարողունակ է, կարելի մեջը լիքը-լիքը բաներ լցնել, դեռ որ պահեստում առկա է, ֆիքսեք կոդը, եթե հետաքրքիր է, 78 18 18։ Սա և տոպրակի արտիկուլը 771 072, առկա են նաև տոպրակների այլ տարբերակներ բնականաբար, բայց տուփը այս մի տարբերակով է առաջարկվում։ Ես էլի կավելացնեմ, կվերցնեմ նորից այս տուփերից, քանի որ սա ամենահարմարն է, և այս տարվա իմ բոլոր նվերները կնվիրեմ այսպես երկու փուլով փաթեթավորված տարբերակով տուփ և այսպես տոպրակ։ Մի խոսքով անցնենք առաջ, սա մեր արդեն նոր կատալոգն է, գործի ամսի 15-ից այս տարվա վերջին կատալոգը, որով կաշխատենք մինչև հունվարի 4-ն ընկած ժամանակահատվածը։ Կատալոգը ինձ թվում է ավելորդ ասել, որ լի է հետաքրքիր առաջարկներով ամանորյա։ Կարող եք օնլայն տարբերակը թերթել, այստեղ ես հղումներում կթողնեմ և այստեղ նաև առաջարկվում է հետաքրքիր նվեր մեր նորեկների համար։ Գիտեք, որ ընկերությունում կարող եք գրանցվել և գնումներ կատարել անմիջապես պահեստից, և եթե վաղուց եք ինձ հետևում, ես դրա մասին առաջին անգամ չի որ խոսում եմ, որ բոլորդ ունեք հնարավորություն օգտվելու ընկերությունից, կատալոգային գնից 20% զեղչով, բայց դրա համար հարկավոր է գրանցվել ընկերությունում։ Եվ բացի 20% զեղչից կստանաք նաև այսպիսի հաճելի նվեր։ Մեր կորեական այսուր շարքի իմ ամենասիրելի շարքերից մեկն է լվացվելու փրփուրը և պիլինգ գելը, որը ես մեծագույն սիրով արդեն որ երրորդ տարին օգտագործում եմ դուրս գալուց ի վեր։ Իսկ ինքը կարծեմ թե 3-4 տարուց, 3 տարի հաստատ կա։ Լավագույն պրոդուկտներից է և լավագույն շարքերից է իմ ամենասիրելի, որի համար ձեզանից կպահանջվի կատարել ընդամենը 9000 դրամի կատալոգի գներով գնումներ։ Հիշեցնեմ, որ ընկերությունը մեր ցանցային է և գրանցվելու համար դուք անպայման պետք է ունենաք խորհրդատու։ Խորհրդատու, ով ձեզ կօգնի և կուղղորդի։ Խորհրդատուն կարող եք ընտրել ինքնուրույն, կարող եք օնլայն գրանցվելով ստանալ կամայականորեն։ Եթե ուզում եք, որպեսզի ձեր խորհրդատուն լինեմ ես, արագ և որակով կողմնորոշեմ ձեզ ձեր գնումների մեջ և իհարկե օգնեմ, որպեսզի ձեր գնումները լինեն մաքսիմում հաճելի և շահավետ, գրանցման հղումը կլինի վիդեոյի ներքևում, վիդեոյի ներքևում կլինի նաև իմ հեռախոսահամարը, կարող եք նաև կապվել ինձ հետ, մինչև գրանցվել, այդպես էլ է շատ հաճախ լինում, երբ որ ուզում են մինչև գրանցվելը խոսել, ինչ որ բաներ պարզել, նոր գրանցվել։ Համեցեք, ես բաց եմ բոլոր տիպի շփումների համար։ Եվ ինչ, անցնենք առաջ և հիշում եք, որ այս կատալոգում հիշում եք, ախր հիշում եք, որ ախր ես վիդեո չեմ նկարել, նկարել եմ ու բարեհաջող ջնջել եմ ու ձեզ տեղյակ չեմ պահել, որ մենք ունենք այսպիսի ձմեռային կտրոններ, որոնք կհավաքենք այս և հաջորդ 19 կատալոգում, ի դեպ այս կատալոգում ևս հավաքելու ենք և կօգտագործենք ամսի 4-ից հետո մեր թիվ 1 կատալոգի ընթացքում գրեթե բոլոր կատեգորիաների վրա գործելու է, քանի որ ես կտրոնները շատ-շատ եմ հավաքում, ես իրենց մեծագույն մասը նվիրելու եմ, և այստեղ բոլոր պատվերները համարյա պատվեր են ու կնվիրեմ մեծագույն սիրով իմ պատվիրատուներին, և նրանց ևս կտամ հնարավորություն օգտվելու զեղչերից։ Անցնենք առաջ, ինչից սկսենք։ Ուրեմն նախորդ պատվերներից մնացած այս երկու նորույթների մասին կուզենամ խոսել։ Մեր ցողաշիթերի շարքը համալրվել է, երևի թե եթե կատալոգը թերթել եք, նկատել եք, ուրեմն պատվիրել եմ այսպիսի հետաքրքիր սպրեյ, էներգիա, փողի էներգիա և հաջողության էներգիա, շատ հետաքրքիր հոտեր ունեն, դեռ որ չեմ օգտագործել, քանի որ այս պահին մի տեսակ սուր են իրանք ինձ համար, բայց բավականին հաճելի հոտեր են։ Ուրեմն փողի էներգիան իր մեջ պարունակում է տաբակ եւ վանիլ, բավականին հաճելի է, ի դեպ այս երկուսից սա ավելի շատ հավանեցի, բայց հաջողությունն էլ պակաս կարևոր չէ եւ նա իր մեջ ունի արբուզ եւ ցիկլոմեն։ Երևի թե ձմերուկն է պատճառը, որ մի խոսքով մեր հարաբերությունները այդպես չեն հարթվում։ Եկեք արտիկուլներն ասեմ, հիշեցնեմ, որ իրանք ջրային հիմքով են, 3577 հաջողությունն է, իսկ փողին է 3588, 250 միլ է տարողությունը, հիշեցնեմ, որ իրանք ջրային հիմքով են եւ իրանց մեջ օգտագործվում են բարձրակարգ եթերայուղեր։ Առաջ այստեղ իմ նախորդ գնումներն էլ տեսել եք, որ պատվիրել էի, սա նույն պատվիրատուն է պատվիրել, ով շատ է սիրում այս հոտը, եւս երկու հատ պատվիրել է, անանասի հոտովն է 30331, եթե բաց էիք թողել, ինքը վերաթողարկվել է, նախորդ տարբերակում կար, երկար ժամանակ բացակայում էր պահեստից, բայց շատ-շատ հարցնում էին բոլորը, այնպես որ նա վերադարձել է, ինչևէ, իմացեք, որ նա վերադարձել է եւ եթե իրան սիրում եք, անպայման կարող եք նորից պատվիրել։ Այնտեղ ունենք շատ լավ սպառավաճառ, եկեք այս սպառավաճառքից այստեղ ձեզ ցույց տամ ինչեր են վերցրել, սա էլ իմ նախորդ պատվերներից է, որը չեմ բացել, անգամ չգիտեմ ինչի եմ վերցրել, բայց այդպիսի ցանկություն առաջացավ, քանի որ վերցրել եմ նոր տոնային կրեմ, որը ձեռքով այդքան էլ հարմար չի քսել, լավ չի նստում։ Մի հատ ունեի, բայց մտածի, որ դա արդեն հնացել է, ինձ նորն է անհրաժեշտ, բավականին լավ գնով էլ առաջարկում է, չգիտեմ, 70% զեղչերի մեջ անպայման նայեք, շատ լավ գնով էլ առաջարկում, համարյա կես գին իր նախորդ գնից 910 240, ֆոկուսը կորավ, 910 243։ Ասում են շատ լավն է, ես ինքս շատ վաղուց եմ օգտագործել, արդեն չեմ հիշում եւ ընդհանրապես նմանատիպ միջոցներից այդքան էլ լավ չեմ հասկանում։ Եվ շատ լավ առաջարկով է գալիս նաեւ այս գլխի մերսիչները, որից ես մինչեւ սրանց պատվիրելը արդեն 3 հատ պատվիրել էի, տան բոլոր անկյուններում ունենալու համար, իսկ քանի որ այս կատալոգում 70% զեղչերի մեջ առաջարկվում էր, կարելի ասել, շատ-շատ հարմար գնով, ես որոշեցի լիքը վերցնել, այս 3 հատը էլ ունեմ վերցրած նախորդ գնումներից, դրանք չհանեցի, եւ որոշել եմ սրանք նվիրել։ Ամանորյա լավագույն նվերն են, բոլոր նվերների հետ կավելացնեմ նաեւ այս գլխի մերսիչը, որը ուղղակի հրաշք է, այսպես սիլիկոնային են այս հատվածները, իսկ գլխի մերսումը գիտեք ինչքան օգտակար է, օգտակար է ինչպես դեմքի, այնպես էլ ամբողջ մարմնի եւ տրամադրության համար։ Եվ մերսումներից անցնենք նաեւ այս գեղեցիկ գուաշային 910 176, երբ տեսա, որ առաջարկվում է շատ ցածր գնով, չկարողացա չպատվիրել, թեև գուաշա ունեմ, բայց հանուն արդարության ասեմ, ես իմ գուաշան պատվիրել էի մինչև մեր գուաշայի հայտնվելը, Wildberries-ից էի պատվիրել, եւ հարկ չհամարեցի երկրորդ ունենալ, բայց երբ որ տեսա, որ ինքը գալիս է շատ հարմար գնով, մի խոսքով ասեցի, մի հատն էլ չի խանգարի, այսպես սիրուն փաթեթավորված է գալիս, ինչպես տեսնում եք, եկեք բացենք, դեմքի մերսումն էլ, գուաշայի կարող եք ոչ միայն դեմքը մերսել, քոլովն է, կվարց է, սա կարծես թե քար է, իմ Wildberries-ից պատվիրածը քար չէ, ինչպես ենք հասկանում քար է թե քար չէ, իրեն ձեռք տալով, սա էլ ամուսնուց եմ սովորել, եթե ինքը սառն է, ուրեմն քար է, եթե սառնություն չունի, ապա քար չէ։ Այստեղ նաև ունի իր հետ փոքրիկ ուղեցույց, որտեղ բացատրում է ինչպես և ոնց ճիշտ կատարել մերսումները, գուաշայի մերսումները շատ-շատ օգտակար են։ Ես կարծեմ, թե վիդեո ունեմ 100 տարի առաջ նկարած և այսպիսի սիրունիկ իր փաթեթավորման բանով է գալիս, որպեսզի կարողանանք իրան սիրուն ակուրատնի պահել։ Նայեք, եթե մնացել է 70% զեղչերի մեջ, չնայած կասկածում եմ, սա արտիկուլն է, ֆիքսեք և անպայման ձեռք բերեք, որովհետև կես գին էլ չէ, կոպեկն էլ է վերառաջարկում, իսկ նախկինում ինքը մի քանի անգամ ավելի թանկ էր։ Մի խոսքով, անցնելով առաջ, այստեղ տեսնում ենք էլի 70% զեղչերի մեջ էր առաջարկվում Bloom շարքը, իմ ամենասիրելիներից է, բայց սա ինձ համար չէ, սա պատվեր է, այս շարքը 0678 է կոդը, ում կհետաքրքրի, 35, 45 և 55 տարիքի մաշկերի համար է նախատեսված։ Ես ինքս շատ-շատ եմ իրան հավանում, բայց այս պահին լրիվ այլ բան եմ օգտագործում։ Այսպիսի օճառ եմ վերցրել Վիտամանիայի, փոքրիկ մինի օճառներ են, ում կհետաքրքրի, անանասի հոտով, անանաս և լայմ։ Ինչ ենք վերցրել։ Այստեղ ունենք La Crème շարքի վերաթողարկված գնդիկավոր հոտազերծիչները, որոնք այս կատալոգում զույգի դեպքում գալիս են բավականին հաճելի գնով, ու քանի որ մի հատ պատվեր ունեի, որոշեցի երկրորդն էլ վերցնել, համ կզեղջեր ինձ համար, համ պատվիրատուի համար, համ էլ ինձ պետք էր, հիմա արդեն վերջանում էր, հիմա օրխիդեան եմ օգտագործում, այս պերսիկը վերցրել եմ ինձ համար դեղցը, սա կտամ պատվիրատուին, արտիկուլները ֆիքսեք, եթե հետաքրքիր է, 83 25 օրխիդեան եւ 35 34 դեղցինը։ Այստեղ նույն շարքի գելերն են նաև առկա, նուշով եւ էլի օրխիդեայով, շարքը գիտեք, որ շատ-շատ եմ սիրում, 83 22 սրա կոդն է, 35 39, այս մեկի կոդը իմ ամենասիրելի գելերից է։ Հիմա նաև վերցրել եմ Արոմա շարքի, Արոմիո շարքի այս տարբերակը, որ այստեղ էլի պատվերների մեջ առկա է, սա պատվեր է, հենց նույնից եմ վերցրել, օգտագործել տղամարդիկ, քանի որ շատ այսպես հետաքրքիր հոտ ունի, անսեռ հոտ ունի։ Եւ այս կատալոգում գելը եւ կրեմը ձեռքերի ու մարմնի համար նախատեսած գալիս է հետաքրքիր առաջարկով, դրա համար վերցրել եմ երկուսը միասին։ Գելը, թե ինչքան լավն է, արդեն գիտեմ, օգտագործում ենք, հենց հիմա էլ ինքը օգտագործման է, բավականին խիտ է, ու ասեմ ինչն է հետաքրքիր, նախ շատ հարմար է այս տարբերակը, շատ ուրախացա, երբ տեսա, որ այս տարբերակով է առաջարկվում, որովհետև գիտեք, նաև շամպուններն են մեր, որոնք պահեստում առկա չեն, իմ սիրելի շամպունները, որոնք հենց առկա լինեն, կպատվիրեմ ու ձեզ էլ ցույց կտամ։ Այս տարբերակը շատ հարմար է օգտագործել լոգարանում, կարծում եմ ինձանից էլ լավ գիտեք, եւ ինչն է հետաքրքիր, որ ինքը բավականին հետաքրքիր երևի փոքր է արած, որ ինքը չափից դուրս չի գալիս, այսինքն դուրս է գալիս այնքան, ինչքան պետք է չափավոր։ Եվ այստեղ նաև կրեմը, ես արդեն ինքս բացել եմ, նայել եմ, ինքը ինչքան խիտ է, դե հոտը ինձ ծանոթ է, գիտեմ, բայց կուզեի մի հատ այսպես, քանի որ հարազատ մարդու է, ինձ թույլ եմ տալիս ձեռք տալ։ Օ, ինչ հաճելի է։ Հոտը երեխեք անմահական են, պարֆյումացված են, կարծում եմ, ասել է այդ մասին, եթե չի ասել, իմացեք, ինքը երկար գելի տարբերակում երկար հոտը գալիս է, կարծում եմ, որ, օխ, ինչ հավես է, կարծում եմ, որ կրեմից էլ երկար հոտը գալու է։ Նրանց համար, ովքեր որ սիրում են, շատ լավն է, շատ հավանեցի, շատ հավես է, ես էլ եմ վերցնելու։ Բայց չեմ վերցնում ինչու, վաղուց կվերցնեի, չեմ վերցնում, որովհետև ունեմ, եթե վերցնեմ, ապա հինը չեմ օգտագործի իմ սովորության համաձայն, դրա համար թողնենք այն կողմը եւ ձեզ չասեցի արտիկուլները 2004 20 04 գելի արտիկուլն է, 13007 կրեմի, կրեմը նախատեսված է ձեռքերի եւ մարմնի համար։ Այստեղ ունենք նաև Այդիո շարքի հոտազերծիչները տղամարդկանց եւ կանանց համար նախատեսված, այս տարբերակը 25,90 եւ տղամարդկանց համար նախատեսված է 26,47, էլի շատ լավ հաջողված շարք է, բավականին հարմար գնով էլ գալիս է, համարյա միշտ։ Ինչ մնաց այստեղ։ Այստեղ տեսնում ենք, ճիշտն ասած, սա պատվեր է, եկեք եթե ստացվի բացել, 40992 է կոդը, փորձենք ակուրատնի բացել ու նայել, այսպես հետաքրքիր նյութովի, օ, ինքը մատովի է, այստեղ չկա գրված մատովի է թե չէ, բայց հետաքրքիր, տեսեք, գոնե ինձ թվում է, որ ինչ-որ մատովի բան պիտի ունենա։ Շատ հաճելի հոտ ունի, 10 գույնով է։ Ես այս շարքից ինչ-որ մի բան ունեմ, սրանից հիշեցի, բայց կարծես թե գույնը այդքան էլ դուրս չեկավ, նվիրեցի։ Այստեղ ունենք պատվեր Oxology շարքի ցերեկային եւ գիշերային կրեմները, եկեք արտիկուլներն ասեմ, այս մեր ամենալավ շարքերից մեկն է 3718 եւ 3720, իր մեջ ունի նիացինամիդ եւ ցինկ։ Սա մեր ամենահաջողված շարքն է, լավագույններից է։ Միշտ այդ հարցը ինձ տալիս են, թե եթե լավն է, ինչու է էժան, էժան է, որովհետև սա մեր ընկերության արտադրանքն է, մեր ընկերությունը, ովքեր չգիտեն, ունի մեծ արտադրամասեր, որտեղ հենց արտադրում է մեր ընկերության պրոդուկցիայի մեծագույն մասը, այն մասն էլ, որը որ չի արտադրում, հումքը բերում են եւ փաթեթավորում են։ Եվ դրա հաշվին մեր պրոդուկցիան ստացվում է բավականին մատչելի շուկայի հետ համեմատած, այնպես որ միշտ չի, որ նորմալ մարդկային գինը, ֆոկուսն անդադ կորում է, մարդկային գինը դա որակի բացակայությունն է։ Սա ուղղակի բացատրում եմ, որպեսզի հասկանաք, սա լավագույն շարքերից մեկն է, կամ բոլոր տիպի մաշկերի համար նախատեսված, կոնկրետ այս մեկը յուղոտ եւ կոմբինացված մաշկի համար է նախատեսված։ Շատ լավ նշակ է, ես էլ պարբերաբար իրան անդրադառնում եմ։ Այստեղ ունեմ նաև էլի եւս մեկ իմ սիրելի շարքերից մեկը, ձմեռվա համար իդեալական, եթե հատկապես ունեք չոր մաշկ, օմեգա հիթը, սա 6736, միայն ցերեկային է, պատվեր է այս երկուսն էլ, պիտի հանձնեմ պատվիրատուին, եւ այստեղ նաև օմեգա հիթից ունենք լվացվելու գելը, որ էլի շատ հաջողված է, ընդհանրապես շարքը շատ հաջողված է, 6739, 100 մլ է, բավականին տարողունակ, երկար կարող եք օգտագործել եւ նկատի ունեցեք այս ձմեռային հատվածում հատկապես չոր մաշկի, թեև իմ մաշկը խառն է, բայց իմ մաշկն էլ բավականին լավ գնում է։ Շատ լավ շարք է, էլի շատ հարմար մարդկային գներով։ Այստեղ էլ ինչ ունենք, այստեղ ունենք այսպիսի ոտքի կրեմներ XXL չափով 12,90 կոդը գիրեմ հիշում։ Սա նույն 16,61-ի մեծ տարբերակն է, 100 մլ, որ բավականին էկոնոմնի է ստացվում։ Ես ինքս էլ միշտ վերցնում եմ այս մեծը եւ ձեզ էլ խորհուրդ եմ տալիս, քանի որ այս մեծ տարբերակով ավելի հարմար է ստացվում, չափն էլ բնականաբար ավելի շատ է։ Այստեղ ով մնաց մեզ մոտ, մեզ մոտ մնաց էքսպերտ շարքի այս ներկած մազերի համար նախատեսված բալզամը 18,93 եւ շամպունը մեծ տարբերակը 400 մլ տարբերակով 13,53։ Եվ ինչն է հետաքրքիր, տեսեք, ինչքան լավ է մտածել, գիտեք, որ շամպունն ավելի արագ է սպառում, քան բալզամը, մեզ մոտ բալզամները այսպես հետաքրքիր է մտածել, որպեսզի իրանք ինձ թվում է միաժամանակ վերջանան, ինքս փորձ չունեմ երկուսը միաժամանակ օգտագործելու, բայց ենթադրում եմ, որ իրանք միաժամանակ կվերջանան։ Դրա համար էլ հենց այսպես էլ մտածված է, էքսպերտ շարքը լավագույններից է։ Գիտեք, տարբեր տիպի մաշկերի համար ունի նախատեսված։ Սա պատվեր է մարմնի եւ մազերի միստ կոկոսի հոտով, կոկոսի սիրահար չեմ, բայց բավական հետաքրքիր է, գիտեք, կոկոսի հոտ ես չեմ սիրում, բայց այս կոկոսը բավական հետաքրքիր է բուրում, այդպես արտահայտիչ չի, ձեր իմացած կոկոսի ուժեղ հոտը չի գալիս, շատ հաճելի ու թեթև է բուրում, 1250, 200 մլ է տարողությունը, ինձ թվում է իր մեջ օգտագործվող երևի բարձրորակ նյութերի արդյունքն է, որ այդպիսի էժանագին հոտեր չունի։ Երբեմն մենք այդ հոտերը խառնում ենք էժանագին մեզ ծանոթ հոտերի հետ, ես հենց դրա վրա հիմնվելով չէի սիրում կոկոսի հոտը, բայց շատ հաճելի էր։ Էս իմ սիրելի նուկին, որը առանց ֆտորի է, 97% բնական միջոցներից է, 2212 կոդն է, սև ածուխով է, հակաբորբոքային էֆեկտ ունի եւ քանի որ մեծամասամբ առանց վնասակար փուֆիկ բաների է, կարելի նաև տալ երեխաներին, բայց երեխաներին 10+։ Ես իմ երեխաներին այս տարի եմ նոր սկսել տալ այս մածուկը, առաջարկել այս մածուկը ատամները լվանալու համար, մինչ այդ լվանում ենք մանկականով, կան տարբեր համերով, բայց սա իմ ամենասիրելին է։ Այստեղ ինչ մնաց մեզ, մեզ մնաց այս ամանի հեղուկը, իմ սիրելի շարքից, սա պատվեր է, ես ինքս այս շարքը շատ-շատ հավանում եմ, շատ հետաքրքիր հաճելի հոտ ունի, ինչն է հետաքրքիր, որ առաջին անգամ երբ որ վերցրեցին, հոտից մի քիչ բողոքեցին, բավականին սուր ինքը հետաքրքիր հոտ ունի, բայց նորից են կրկնակի պատվիրում է հենց նույն պատվիրատուն, շատ գոհ էր, ասում է, որ շատ-շատ լավ է լվանում, 3709, ու նորից սա ուզեց։ Նախորդը ուրիշ բան էր վերցրել, բայց նորից սա ուզեց։ Այստեղ ունենք նաև այս մոյ էլեմենտը այսպիսի հետաքրքիր հավաքածու, այստեղ պատվիրատուն պատվիրել է 5 կտորից բաղկացած հավաքածու, որը ենթադրում եմ, որ նվիրելու է։ Հավաքածուի մեջ այսպիսի փրփուր սափրվելու համար, արտիկուլը 6801, բալզամ սափրվելուց հետո 8139, սափրվելու գել 100 մլ տարողությամբ 8147, 3603 սրա կոդն է, սա անգիր հիշում, այսպիսի հոտազերծիչ պարֆումացված եւ նոր Վայսմո էլեմենտի նոր բույրը, համեմատաբար նոր բույրը, արտիկուլը 3900։ Առաջարկում է սա եւ կարմիրը, եթե կարմիր ծանոթ է, կարմիրն ավելի հին է։ Մի խոսքով, երեխեք ջան, այսքանը կարծես թե ոչ մեկին չմոռացա, բոլորին ներկայացրեցի։ Ժամանակին մոնտաժեմ, ժամանակին տեղադրեմ, որպեսզի նախորդ անգամվա նման թյուրիմացություն չլինի ու ես սխալմամբ չջնջեմ ու ձեզ թողնեմ առանց վիդեո։ Այսքանը, լավ եղեք, հիշեք, որ ցանկացած պահի կարող եք դառնալ ընկերության խորհրդատու եւ գնումներ կատարել պահեստից։ Մի բան էլ ասեմ, շատ ժամանակ խորհրդատու ասելու, երբ որ ասում են գրանցվեք, դարձեք խորհրդատու, մարդիկ մտածում են, որ անպայման պետք է վաճառեն։ Ոչ, անպայման չի վաճառելը։ Ես ինքս էլ առաջին անգամ գրանցվել եմ զուտ իմ անձնական գնումների համար, քանի որ հասկացել եմ, որ բավականին ձեռնտու է ստացվում, մինչ այդ պատվիրում էի այլ ընկերությունից, շատ ձեռնտու է ստացվում, բազմաթիվ ներքին ակցիաներ ու առաջարկներ են լինում, որի ընթացքում կարելի է շատ լավ խնայել, ինչու չօգտվել, եթե կարելի է օգտվել, ստանալ զեղչ եւ ստանալ նվերներ ու լիքը ընթացիկ առաջարկներ։ Այնպես որ պարտադիր չի վաճառելը, ասածս դա էր։ Եւ բացի այդ, առաջին գնման համար ունեք նվեր իմ սիրելի կորեական շարքից հարմարեցված եվրոպական մաշկի համար, սա հատուկ նշեմ, որպեսզի հարցեր չառաջանան, կստանաք 10 դրամով։ Այս հավաքածուի ընդհանուր արժեքը 6570 դրամ է, որը դուք կարող եք ստանալ նվեր ձեր առաջին գնման համար։ Եվ ի դեպ ասեմ, որ մեր կատալոգում կարող եք 0-ից 100 տարեկանների համար նվերներ ընտրել։ Դա կանենք միասին, ես ձեզ արագ կօգնեմ, կկողմնորոշեմ, օգտագործելով իմ հարուստ փորձը, այնպես որ եթե հետաքրքրված եք, վիդեոյի ներքևում կթողնեմ եւ իմ կոնտակտները, կարող եք ինձ հետ կապ հաստատել, եւ նաեւ գրանցման ինքնուրույն հղումը, որը կարող եք անցնել, ինքնուրույնաբար լրացնել բոլոր դաշտերը պահանջվող եւ սպասել իմ զանգին, եթե իհարկե ուզում եք, որ ձեր խորհրդատուն լինեմ ես։ Հիշեցնեմ, որ գրանցվելով դուք անպայման պետք է ունենաք խորհրդատու, չեք կարող գրանցվել ու չունենալ խորհրդատու, խորհրդատուն կարող եք ընտրել, բան կամ կարող եք թողնել բախտի քմահաճույքին, այնպես որ ես առաջարկում եմ իմ օգնությունը ձեզ։ Չմոռանաք հավանել վիդեոն, եթե այն ձեզ դուր եկավ եւ օգտակար էր ձեզ համար։ Եւ կհանդիպենք հաջորդ գնումների վիդեոյում, որը կլինի արդեն հաջորդ շաբաթ։ Շնորհակալ եմ, որ նայեցիք, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, շնորհակալ եմ, որ ակտիվ եք, լավ եղեք, բոլորիդ մաղթում եմ լավ օր։